ոչ մեկ որոշում չի կայացրել ուղղակի վճարել պարգևավճարներ։ Շատ երկար է կառավարության կողմից քննարկվել մեթոդաբանությունը եւ որոշում է կայացվել պատճառաբանված կերպով բաշխել պարգևավճարները կամ կարող ենք դա համարել աշխատանքի վարձատրություն, որովհետեւ իրական տրամաբանությունը ու էությունը այդ կարգավորման ու կառավարության համապատասխան որոշման, որը ես այսօր տեսա, որ ասվում է հույժ գաղտնի է, բացարձակ գաղտնի չէ, հրապարակային է, սիրելի հայրենակիցներ, կարող եք ծանոթանալ դրա բովանդակությանը, որոշում է կայացվել, որ պատճառաբանված տարբերակով պետք է տեղի ունենա, կրկնում եմ, գնահատելով յուրաքանչյուր նախարարության աշխատանքը։ Եթե կառավարությունը երկար է մոտավորապես 7 միլիոն, եթե չեմ սխալվում, հարկերը հանած 6-ից 7 միլիոնի կարգի, բայց ճշգրտված կներկայացնեմ հայտարարագրում իհարկե, ընդ որում սա հավելավճար է, որը հանրության աչքին երևալու է որպես միանվագ գումար, որը տրամադրվել է օրինակ նախարարին իմ դեպքում, բայց սա ամբողջ տարվա աշխատանքի դիմաց ես համարում եմ որպես վարձատրություն։ Այսինքն շատ չեք համարում։